Իսկ չի դա գրքիր է, իսկ էլ է կրվախնձորը։ Հին ու բարի կրվախնձորը։ Բայց հիշում ես կրվախնձորի ժամանակ, կարծես թե շատերը ասում էին, որ մենք հյուրերին ենթարկում ենք հոգեբանական ճնշման, բայց կոր է դպիսի բան։ Մենք ճնշենք ինչ-որ մեկի։ Հա, հետո խնձորը ինչպես կարող ես ճնշել։ Բայց ասում ես, այն մեն հոգեբանի տան մուտքի մոտ այսպիսի նկար կլիներ կախված։ Միայն հոգեբանի տան մուտքի մոտ։ Եվ գնանք ճնշենք, գնանք ճշտենք։ Ճշտենք, այո, արդյոք ճնշում է, թե պարզապես սա խոհանոցային նկար։ Տնկ-տնկ։ Սիրով ուզում ենք ողջունել մեր այսօրվա հերոսուհուն, հոգեբան Արմինե Մանոկյանին, ողջույն։ Բարև ձեզ, Տիկին Մանոկյան, մեր հանդիպումը կարելի է անվանել վերջապես, որովհետև երկար ծրագրել ենք, ինչ-որ իսկ ջուրը նրա տարերքն է։ Նրա կարգախոսն է, եթե դու քո տեղը չթողնես, այն ոչ ոք չի զբաղեցնի։ Պարոն ջան, 3000 դրամ ունեցրել, ապրում պետք է հանձնենք ձեզ։ Շատ շնորհակալ եմ, կփորձեմ շատ հելամիտ ծախսել։ Եվ մինչև դուք մի պատասխանեք, ինչ եք այսօր պատրաստելու, եկեք մի հատ էլ սելֆի անենք, նրա մանդական սելֆին երեքով։ Առանց դրա չի։ Ինչ շատակ վերսելու հանդիպման, հայ, այսպես մենք վարկան։ Արողատարքային բոլոր գործերը կարծես հասան գործ։ Այ հոգեբանությունը ի՞նչ դեր ունի առհասարակ կնոջ կյանքում, հատկապես խոհանոցում։ Հոգեբանությունը խոհանոցում կարող է ունենալ բացասական ազդեցություն և կարող է իհարկե ունենալ նաև դրական ազդեցություն։ Այստեղ ես պետք է հիշեմ իմ լուսահոգի տատիկին և դրանից արդեն փորձեմ գալ դեպի հոգեբանություն։ Իմ տատիկը ինձ փոքրուց սովորացրել է, որ չի կարելի մտնել խանութ սոված։ Խանութ? Այո։ Գնումների գնալ, սնունդ գնել։ Այդ ինչ գող կարող ես դառնալ ականորեն։ Ոչ։ Սնունդ գնել չի կարելի գնալ քաղցած, որովհետև դու գնում ես այն ամենը, ինչ որ պետք չէ։ Քանի որ կա քաղցի զգացում եւ թվում է թե դու չես կշտանալու եւ դու կարող ես գնել շատ ավելորդ բաներ, որոնք հետագայում կարող են փչանալ եւ հայտնվել աղբաման։ Գեցո տատիկը գրել է։ Իսկ կներեք, այս խոհանոց պետք է կուշտ փորոն մտնել, թե այ ես հիմա դրա մասին էի ուզում խոսել, էլի իմ լուսահոգի տատիկը ասում էր նաեւ դրա հակառակը։ Երբեք ճաշ չպատրաստես կուշտ փորով, որովհետև այդ ճաշը համեղ չի լինելու։ Ինչ հետաքրքիր մասը խոսքեր է։ Մենք չունենք ակնկալիք այդ հաճույքը վայելելու, քանի որ մենք այո, քանի որ մենք արդեն ունենք հագեցվածության զգացում։ Հետևաբար այդ պարագայում ճաշը համեղ չի կարող լինել, որովհետև մենք անելու ենք ընդամենը մեխանիկական գործողություններ, հա, չգիտեմ, մի քիչ ձետ, մի քիչ աղ, մի քիչ պղպեղ եւ այլն, բայց այն էսթետիկան, որը որ մենք ստանում ենք, երբ պատրաստում ենք, երբ քաղցած ենք, երբ ակնկալում ենք այդ հաճույքը վայելելու, այդ ճաշը ավելի համեղ է լինում։ Տիգրան, հիմա հասկանում ես, ես ինչու եմ հյուրի խոհանոցում ինչ որ բան անընդհատ հանդեսում, որպեսզի հաղորդաշարը լավ, էլ ավելի լավ բաներ։ Այո, հաղորդաշարը։ Հեռուստատողները միանգամից հասկացան, որ այսօր ունենք դասախոսի խոհանոցում, որտեղ սկիզբը սկսվում է մինի, մինի դասախոս։ Բայց ես հրակամեց հիշեցի հայտնի հույն մտածող Պետրաս Կուկուլասի ոսկերը, կարևոր չէ ինչ տրամադրությամբ ես պատրաստում, կարևորը թե ով է ուտելու այն։ Շատ բարի, ինչ խոսք դա շատ կարևոր է, թե ում համար ես պատրաստում, հատկապես կնոջ համար։ Իսկ ամենահրաշալի բաղը դրա տոմսը նույնիսկ։ Նույնիսկ եթե դու պատրաստում ես քաղցած, նույնիսկ եթե դու մտել ես խանութ կուշտ եւ չես գնել ավելորդ բաներ, չի կարող լինել համեղ այն ճաշը, որտեղ դրված չէ հոգի, սիրտ եւ սեր։ Այ դա արդեն ամենք հասանք այնտեղ, որտեղ որ հիմա դու կուշտ ես, չէ՞, այսպես որ պիտի պատրաստեք։ Ես առավոտյան եւ ցերեկը երբեւե կուշտ չեմ լինում, բայց սոված էլ չեմ լինում, որովհետեւ ելնելով իմ աշխատանքային բնույթից, ես առավոտյան չեմ ուտում, ցերեկը չեմ ուտում։ Նախաճաշ չեք անում։ Ոչ, ուտում եմ միայն աշխատանքից վերադառնալուց հետո։ Այսինքն հոգեբանները օրոմոչ միանգամից են ուտում։ Ոչ բոլորը, ես այդպես եմ անում։ Լավ, տեսնենք թե ինչ բաղադրատոմսեր է առաջացել ձեզ Տիկին Մանուկյանը, եւ ընթացքում էլ էս հարցախույս անենք եւ հասկանանք Տիկին Մանուկյանը որքանով եւ ինչքանով է ընկերություն անում խոհանոցի հետ։
Երևի մի քիչ այսպես մեդալականով, հա, իբրեվքին, հա, ես այդքան էլ լավ հարաբերությունների մեջ չեմ խոհանոցի հետ, բայց ոչ, դրսում չեմ սնվում, սնվում եմ տանը որպես կանոն, սակայն պատրաստել, կան չէ կանեք, որ ասում եմ, սիրում եմ պատրաստել, սիրում եմ խոհանոցը, այ ես այդ սիրո խոստովանությունը անել չեմ կարող ցավոք սրտի։ Բայց մենք այստեղ մեկ անգամ եւս ավելացնեմ ասացին, այո, իմ ասացին, որ կան մարդիկ, ում համար ես սիրով եմ պատրաստում։ Դա իմ երեխաներն էին այն ժամանակ, երբ դեռ ամուսնացած չէին եւ մենք բոլորս միասին էինք ապրում, բնականաբար իմ երեխաների համար ես պատրաստում էի սիրով, իսկ հիմա այդ նույն բանը անում եմ մեծ սիրով իմ պաշտելի ծնողների համար։ Ես վստահ եմ, նաև սիրով կպատրաստեք մեր հերոսատողների համար։ Եկեք սկսենք ուսումնասիրենք։ Ամենի շատ գեղեցիկ դասավորված է, շատ կուկիկ, մաքուր, էսթետիկ, ինչ եք առաջարկում։ Նախաճաշին ես կառաջարկեմ միգուցե մեր հերոսատողների համար զարմանալի մի բան, որը հուսամ, որ երբևէ չեն լսել, սմբուկով կանաչիով ձվածեղ։ Սմբուկով ձվածեղ։ Այո, ես գիտեմ, որ ձվածեղները լինում են շատ բազմազան։ Մոտ 40 տեսակ։ Այո, բայց սմբուկով ձվածեղը 40 տեսակ, չէ՞։ Ոչ միայն, ոչ միայն, ոչ միայն։ Սմբուկով ձվածեղը ես համտեսել եմ մի արևելյան խոհանոցում, որը ինձ շատ դուր է եկել, եւ ես այսօր չեմ կարող ստել, չգիտեմ։ Ես ընդհանրապես գոհ եմ։ Այո, այնուամենայնիվ շատ համեղ է եղել, հուսամ ինձ մոտ էլ համեղ կստացվի։ Դա Դագեստանից է։ Լավ, սկսենք։ Ստվում է։ Ձվածեղը սմբուկով կարելի է պատկանում է ֆրանսիական խոհանոցի։ Օ, բրավո, տեսեք, ես չգիտեի։ Ես չգիտեի, շնորհակալ եմ։ Ավելի հետաքրքիր դիլ տարբերակ էր, չի՞ դեսակ, ֆրանսիական շատ բան է կմ, Դագեստանը։ Հիմա նայեք, խնդիրն այն է, որ ինչպիսի սովորություններ կունենանք, ինչ ռեժիսոր կունենանք այդ կյանքի սցենարի համար, ինչպիսի դերասան կունենանք։ Այո, այո, այդ ամենը որոշվում է մինչև 6 տարեկան, դիգրանջակ կներեք։ Ինձ էլ կներեք, որ ես սկսեցի գտա այս հետաքրքիր նկարը, որը ես հասկացա կապ ունի այս ամենի հետ։ Չէ, դա իրար հետ կապ չունի։ Հանրապես կապ չունի։ Այս նկարը յուղաներկ է։ Իսկ սա ինչ որ սա ավելի շատ չորացած ծաղիկների տերևներ։ Չորացած ծաղիկների տերևներ։ Գուշակեցիր, որ հետո հետն էլ ասացիր, որ սա երեք կապ։ Դե հիմա պետք է զույցը մի քիչ կարող սա կապել։ Անշուշտ, ամեն նկար իր պատմությունն ունի, Տիգրանը ոչ, ես բացարձակ չեմ նկարում։ Սա մազոկով նկարած է, նկարում է որդիս, բայց որդիս այսպիսի նկարներ չի նկարում, որդիս նկարում է մուլտֆիլմեր։ Նա անիմատոր է, նկարչության հետ ունի ամենաուղղակի կապը, բայց այս նկարները նվերներ են այն նկարը, որը որ դուք տեսնում եք չորացած ծաղիկներից պատրաստած, նվեր դասախոսին, նվեր դասախոսին, ուսանողի հետո, հետո, եթե նվեր դասախոս չէ, եթե առաջ դա կորուստ է, բոլորը դիպլոմային աշխատանքներ են որպես կանոն, ոչ Հանուն գնահատականի։ Ինչեր ասես, ոչ, դա ոչ, հանուն գնահատականի դրամի տեսքով է, օրինակ, այսպես ծրարի մեջ։ Բայց նվերները դա հարգանքի եւ գնահատանքի խորհրդանիշ են, որ պետք է ինքը։ Նվերներ կարող է դրամից այսպես վերաբերվել։ Երբ ես փոքր էի, ես շատ հաճախ էի լինում տատիկիս տանը եւ իմ փոխարեն ամեն ինչ արվում էր։ Եվ դա բերեց նրան, որ ես խոհանոց չսիրեցի։ Հանդուրժում եք ոչ կնոջ ձեր խոհանոցում, Տիկին Մանուկյան։ Ես ներխուժել եմ ձեր խոհանոցում։ Անկեղծ ասած, իհարկե, իհարկե Տիկին Մանուկյան։ Նկարեք, ազգը Հոթակակչյանը նաև մեկ-մեկ խոհանոցում, որ ձյանում, նկարեք։ Այս շատ կանած կհետաքրքրի մասնագետի կարծիքը, այսինքն ինչու են մարդիկ կան, ովքեր խոհանոցում հանգստանում են, կան այդ կան, ովքեր խոհանոցում։ Այսինքն գործ չեն անում, գնում նստում։ Չէ, իրենց գործ անելով իրենց զգում են բավարար, այ ինչ որ բան ասած, եթե հետաքրքիր բան ասեմ, ինչ որ բան պատրաստում են եւ սկսում են լավ իմաստով գլուխ գովալ, որ բոլորը գան, ասեն, ինչ գեղեցիկ է, ինչ համեղ է, ու դա թվում է, որ իրենց ամուսնու
գովասանքի արժանանալը եւ շրջապատի վերջ դա արդեն ինքնագնահատականն է եւ դիգեն վերջի կետն է ինքնադրսևորման այս տեսակը շատ բազմաշերտ է ձեր հարցը որովհետեւ տեսեք նույնիսկ այն գործողությունը որը որ ես հիմա կատարում եմ իբրև կին եթե ես այս պահին նյարդայնացած եմ մտել խոհանոց բնականաբար կտրատելով կտրատելով ինչ որ մի բան ես սպառում եմ իմ ագրեսիան։ Սպարինգն է, էլի, ոնց որ տղամարդը սպառում։ Ապրեք։ Սա կտրատելու հետ կապված։ Եթե ես ինչ որ բան պատրաստել եմ եւ ակնկալում եմ դրանից գնահատական, այ դա։ Ահա, սա խոսում է նաեւ երկու բանի մասին։ Առաջինը, ես ուզում եմ հաճույք պատճառել այն մարդուն, ում համար ես դա պատրաստել եմ։ Եվ երկրորդը ես ունեմ ցածր ինքնահատական, որը որ ես ուզում եմ սրա միջոցով բերել որոշակի հավասարակշռություն։ Այո։ Տիգրան ջան, նայեք, մարդու ինքնագնահատականը իր կյանքի տարբեր հատվածներում եւ ինչու՞ չէ նաեւ օրվա տարբեր հատվածներում ապրիորի կարող է փոխվել, հա, ելնելով իրավիճակից։ Եվ որպես կանոն մենք բոլորս իրավիճակի արդյունք ենք։ Մենք կարող ենք իրավիճակի մեջ այնպիսի վարկ դրսևորել, որ մեր իրական հենքային եսը, հա, ես հայեցակարգը, այդ վարկի հետ որևէ ընդհանուր բան չունենա։ Ես մի բան ասացի, տնտեսական աճի հետ այդ կարող է լինել։ Կարող է լինել։ Արդյունքը, սիրելի դատողներ, նախաճաշը պատրաստված է, գուցե արտաքնապես շատ-շատերը նոր են միացել հասկան ինչ է սա, տեղեկացնում ենք ձվաձեղ, սմբուկով, պատրաստել է սիրով, Արմինե Մանուկյան։ Կանայք կան, որ սոխը կտրելուց վատ հոգեվիճակի մեջ է սոխը կտրում, որ ամուսինը գալիս է ֆիլմերում, չէ։ Ինչու է լաց լինում։ Ասենք եթե լաց լինում։ Բայց դուք նկատեցիք, դու Սանտա Բարբարայից։ Հա։ Ուժեղ կանայք լաց է լինում։ Ոչ, սա ուժեղի խնդիրը չէ։ Սա տեխնոլոգիա է, որը որ ես էլի սովորել եմ իմ շատ սիրելի մայրիկից, սոխը կտրելիս ես անպայման այն սառը ջրով լվանում եմ, սառը ջրով լվանում եմ նաև դանակը եւ սոխը այլևս չի։ Եվ նաև հատուկ պաշտպանիչ ակնոցները կրում։ Սա այս ակնոցները ամբողջ օրն են պաշտպանում անկախ սոխից։ Ներդրանք Սեվանի բարունակությանը, ես տեսա հայտնվեց այսպես գերեվազատված լոլիկ։ Այո։ 400 մենք ունենք մղբեղ, մենք ունենք դարձալ սմբուկ, սող, իմ այսօրվա, այո, իմ այսօրվա այսպես ճաշատեսակները բոլորը ամառային են, բոլորը վիտամիններով հարուստ եւ լավ կազմված կունենալու։ Իսկ այդ զմրանը կարելի է պատրաստել։ Զմրանը կարելի է պատրաստել։ Եթե ունեք բավարար գումար, իհարկե կարելի է։ Գումարը ամառային տեսակներով հրավորվում է։ Զմրանը այս բոլոր ուրեմն մթերքները բավական թանկ են։ Ոչինչ։ Պոհանոցյան ջան, այ խոսեցինք ամառձմեր, այդ տպահացնելը հիշեցի, որ մենք առաջ այդ հոգեբանությունը կար, որ բոլոր կանայ, գրեթե բոլոր կանայ, 95-ն ինչպես ասեմ տոկոս, պետք է անպայման պահածոյացնել, ինչ որ մթերք եւ այն դա պարտադիր կանոն է։ Եվ կարծես թե եթե ինչ որ մեկը չեր անում, մի տեսակ այսպես թարս աչքով էին նայում, դու ինչ տանկի։ Չէ, ինչ տանկի, որ պահածոտ չունես, պահեստավորված ոչինչ չունես։ Այո։ Հիմա կարծես այդ հոգեբանությունը փոխվեց, հակառակ հիմա ինչ որ մեկը որ անում է, այ իրեն են թարսաճում։ Ես ձեզ հետ համաձայն եմ, բայց այստեղ յուրաքանչյուր կնոջ ընտրությունն է, ցանկությունն է, էությունն է, զբաղվածության աստիճանն է, ինչու՞ չէ նաև տան անդամների պահանջմունքներն են, եթե տվյալ կնոջից տան անդամները պահանջում են պահածոներ եւ հրաժարվում են ուտել այն կիսաֆաբրիկատները, որոնք որ կամ պահածոացված մթերքը, որը որ այսօր կա յուրաքանչյուր խանութում, հա, բայց այդ տանկի սահմանման հետ ինչ որ աղերս ունի, թե՞ չէ, տանկինը պարտավոր է անի այսպես կամ պարտադիր է դա։ Որտեղից է բերում այդ սահմանը։ Հա, էլ է, տանկին։ Տանկին։
Տան։ Չէ, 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 մեր արտան տանկերիկ, այսպես է ներկա, տանկերիկ, դրսիկ, ներսիկ։ Ինչ պետք է անի տանկինը, որ չի անում դասակարգական հակառակ։ Ասեմ։ Ուրեմն կագին։ Որը պարտավոր է միայն երջանիկ լինել։ Ուրիշ որևէ բան նա պարտավոր չէ։ Դա չի բան ասացիք։ Գեցեք, այո։ Հետևաբար, եթե կինը երջանիկ է, ուրեմն Հարևանը երջանիկ չէ։ Այդ կնոջ փողը բոլորը հարուստ են, երջանիկ են, բավարարված են։ Բայց Հարևանը կերած են, կերակրված են։ Դեկին ու դեկին համաձայն է, բայց երբ որ կինը երջանիկ է, Հարևանն է դժբախտ, Հարևանի կինն է դժբախտ։ Այն այդ երջանիկ կնոջը երբևէ չի հետաքրքրում, թե Հարևանը ինչպես է վերաբերվում իր երջանկությանը։ Նա ուղղակի երջանիկ է, եւ երջանիկ է իր, եւ իր շրջապատում։ Բայց Հարևանը պատասխան է տալիս Հարևանի երջանկության մասին, ոչ իր։ Հետո մենք հաշվում ենք։ Չեմ կարծում։ Չեմ կարծում, որովհետև ի վերջո, եթե կինը երջանիկ է, ինքնաբավ է, նա անպայման նման հարևանի հետ էլ լեզու կգտնի եւ շատ շուտ այդ հարևանը եւս իրեն երջանիկ կգտնի։ Անկյուն, սերիոզ։ Այ հիմա բոլորը նստած ասում են, մի հատ այս էլ էլի հարցում, մի հատ այս։ Բայց միտնից չենք մի օրի։ Կարող ահի մասել այդ աղջիկը հետ ինչ հարցեր ա տալիս։ Հիմա ես ուզում եմ հասկանամ այն մարդկանց մասնավորապես կանանց աղջիկների հոգեբանությունը, այ երջանկությունից խոսեցիք, ովքեր ես այսպես մի էլեմենտար օրինակ կբերեմ, որպեսզի ավելի եւ հերոսակտողի համար եւ նաեւ դուք հարցը ճիշտ ընկալեք։ Գնում են ոչ թե հանգստանալու, ոչ թե գնում են նրա համար, որպեսզի հաճույք ստանան, այլ որպեսզի այ քիչ առաջ այդ սոցցանցերից խոսեցինք, դա նկարեն եւ զարմացնեն Հարևանին։ Ամբողջովին բոլորը մեջը կարի, Հարևանը կարի, երջանկությունը կար։ Հիմա կարող են մոնտաժան ներս բաց դնել։ Ինչի զգում է երջանկությունը։ Հենց գնում ան դրա համար նկարվում է, գցում է դիմացին, դեսա արդեն երջանիկ է։ Եթե մարդը գնում է զուտ նկարվելու, նշանակում է դա իր համար ինչ որ էքսկլյուզիվ, ինչ որ շատ երկար երազած, երկար սպասված, միգուցե հա իրադարձություն է։ Վերցնենք այդ կողմից։ Նա կոկոֆիլոսի հետ նկարվում է։ Այո, այո, վերցնենք, եթե մենք վերցնենք մյուս կողմից կոնֆլիկտի առումով, ապա ինչ որ մեկին ինչ որ բան ապացուցելը, էլի խոսում է տվյալ մարդու ցածր ինքնագնահատականի մասին։ Որովհետև բարձր ինքնագնահատական, այսինքն ադեկվատ, նորմալ ինքնագնահատական ունեցող մարդը, որտեղ բարձր ինքնագնահատական, բարձր ասելով շատ բարձր նկատի ունեմ, դա արդեն պաթոլոգիա է, դա արդեն այո, դա արդեն գերագնահատական է, դա արդեն ինչ որտեղ էքսցենտրիզմ է, հա, այո։ Բայց այստեղ ինքնագնահատականի հետ կապված մարդը միշտ պետք է անի այն ինչը, որ ինքը կարող է անել։ Սիրի այն ինչը, որ ինքը ունի, բայց դա չի նշանակում, որ մարդը չպետք է ձգտի ավելին։ Բայց դուք մեզ չասացիք, թե ճաշին ինչ եք մեզ պատրաստելու։ Ես ճաշին պատրաստելու եմ խավիար, խավիար ճաշ, այսպես կոչված, այո։ Եվ վերջում մենք ստանալու ենք այն խավիարը, որը որ մենք ոչ, ոչ, մենք ստանալու ենք խավիար, որը որ ուտվում է եւ տաք վիճակում, շատ համեղ, եւ նաեւ այն կարող է պահվել սառնարանում եւ հետո առանց տաքացնելու կարելի է ուղակի հացով ուտել եւ շատ համեղ բան ստացել։ Դասեր եւ կարմիր խավիարներ։ Դա մեքսիկացի։ Հա, չէ, կապչուն։ Ասենք խոհանոցը, որ խոհանոցը։ Տիգրան ջան, ո՞նց է, լավ է։ Միրոպան։ Մի հատ խնդրում եմ։ Մեքսիկական խավիեր կարելի է։ Խավիեր սոդա։ Thank you.
Ընթրիկը շատ ավելի հարուստ է վիտամիններով, քան մեր ճաշը եւ նախաճաշը, չնայած իրենք մի փոքր են զիջում, այնքանով որքանով որ կաղամբի մեջ կա շատ ավելի վիտամին C-ի պարունակություն։ Շոգեխաշած կաղամբ, որի մեջ պարունակվում է բնականաբար կաղամբ, լոլիկ, սող, կանաչի եւ համեմունքներ։ Շատ կծուել են էլի։ Իմ բոլոր ճաշերը կծուել են։ Մեկը մեկից կծուել։ Այո։ Յոգերը դուրս չեն։ Մեկը մեկից կծուել։ Այ նման ոսմոսներին ոնց է վերաբերվում։ Ոչ միայն յոգայի մասին։ Անտարբեր։ Հիմա կնեղանա, իսկ մեդիտացիան, այն մեդիտացիան հոգեբանության մեջ ինչ-որ կերպ առաջ։ Հոգեբանության մեջ մեդիտացիա չկա, հոգեբանության մեջ կա Էրիկսոնյան հիպնոզ հասկացությունը։ Այսինքն Էրիկսոնը հերախոսի հետ կապ չունի։ Ոչ, Էրիկսոնը կապ ունի, այո, այո, կապ ունի հոգեբան Էրիկսոնի հետ, որը որ որի անունով էլ կոչվել է իր իսկ այսպես կոչված ստեղծած հիպնոզը, կոչվում է Էրիկսոնյան հիպնոզ, եւ դա որոշ առումով մեդիտացիային շատ մոտ գործընթաց է։ Այսինքն, երբ որ մենք ասում ենք հիպնոզ, մենք պատկերացնում ենք, որ այցելում կամ պացիենտը անպայման քնում է, կտրվում է գետնից, պարկում է եւ այլն, ոչ նման բան, այո, նման բան տեղի չի ունենում այս պարագայում ընդամենը։ Մենք փորձում ենք որոշակի տրանսֆորմացիաների, հա, փոխակերպումների միջոցով աշխատել այցելուի ենթագիտակցության հետ, ասել որ ամեն ինչ լավ։ Այո, նրա տրավմաների հետ, ոչ մի չի ամեն ինչ լավ լինում, իսկ զգում ենք երբևէ լավ չի լինում։ Եվ դա ժամանակ է, այո, պահանջում, որտիսի մենք կարողանանք նախ վերանել այն բոլոր տրավմաները, այն բոլոր խնդիրները հոգեբանական, որոնք որ կան, տանջվում են երկաթի քերիչներ, քերիչներ չի, հա։ Չէ, կաղամբը ինքը պետք է անպայման երևա։ Էլի ճաշի մեջ։ Չէ, այնպես բան էլ չեմ սիրում, չէ։ Իսկ այ հոգեբանին դիմել, հոգեբանի ինստիտուտից օգտվել, դա թանկաչուք է։ Օրինակ նահանգներում, Եվրոպայում, ծովածը որ յուրաքանչյուր ընտանիք, ունի անձնական հոգեբան։ Այո, եւ դա ինձ մոտ կարծես չեն գնում դրան, չեն շտապում, որտեղ թանկ է երևում։ Գիտեք, եթե համեմատենք մեր աշխատավարձերի հետ, այսպես ասեմ, եւ մեր ժողովրդի սոցիալական վիճակի հետ, հա, կենսա մակարդակի հետ։ Որը խաղացում ո՞նց օգեբան։ Այո, բնականաբար հոգեբանի ծառայությունը, այսպես ասեմ, էժան չէ։ Եվ այնուամենայնիվ կան հոգեբաններ, ովքեր որ տարբեր գներով են աշխատում, հա, որ դա կախված է իհարկե ճանաչումից եւ կախված է եւ քո ունեցած վաստակից, հա, քո վարկանիշից, որը դու ձեռք ես բերել իբրև մասնակետ։ Բայց իհարկե ես վստահեցնում եմ, որ բոլոր հոգեբանները անխտիր, սկսած սկսնակից մինչև ամենապրոֆեսիոնալը եւ ամենապահանջվածը, հա, եւ զինվորների հետ, եւ զինվորների ընտանիքների հետ աշխատում են բացարձակ անվճար։ Բացարձակ։ Իսկ այս վստահության տոկոսը արդյոք բարձրացել են, կանոնները ինչպեսին են հասարակության։ Այո, այո, պատերացրեք ինֆորմացիան դուք չի գա։ Կարնի ժամանակ ասում եմ, թե չեք վստահում, ավելադակի սրվարևանից եք բարեկամսի դեմը, հոգեբանից չի ճանաչում ինչ պետք է անի։ Տիգրան ջան, ոչ թե չէին վստահում, այլ կար ժամանակ, երբ որ ժողովուրդը ծերավատության պետ մոտ։ Երբ որ ժողովրդին ասում էիր՝ դիմիր հոգեբանին, հույս չես տեսնում։ Նա անմիջապես ասում էր՝ ես գիր չեմ։ Ահա, ճիշտ է։ Հասկանում եք, այսինքն չկար տարբեր հոգեթերապևտի, հոգեբուժի եւ հոգեբանի միջեւ։ Այսօր իհարկե, այսօր ժողովուրդը պսիխիատր, պսիխոլոգ։ Այո, եւ դրանք ընդհանրապես որևէ աղերս իրար հետ չունեն, որտեղ մեկը դեղորայքային բուժում է, որտեղ պսիխիատրը դա բժշկական միջամտությունն է, դա դեղորայքային բուժում է, իսկ հոգեբանը դա ինքնավերլուծություն է, դա հոգեվերլուծություն է, դա հոգեկարգավորում է, հոգեշտկում է։ Պարզապես հայաց ձեզ հակառակ կողմից, այն ինչ որ դուք մենք վախենում եք, բայց մենք բոլորս, բայց չկա, չեմ ասում, ոչ մի բախտ չունի, չկա այդպիսի մարդ։ Չկա, բոլորը չի կարող այդպիսի մարդ լինել, այո, ընդհանրապես։ Մենք բոլորս ունենք մեր մանկական տրավմաները, մենք բոլորս ունենք մեր այնն նա որ չունի, ոչ մի ֆոբիաները, այո, այ ունի։
Նա միայնակ մենակ չէ։ Ինչ պատմություն ունի այս գենան։ Մենք մենակ ենք, ինքնն է հուզում։ Ինչ պատմություն ունի այս գենան։ Գենան իմ դստեր խաղալիքն է, որը նա եւս նվեր է ստացել իր համակուրսեցուց։ Եվ եթե նկատեցիք, մեր տանը խաղալիքներ կան շատ, եւ այդ բոլոր խաղալիքները իմ երեխաների խաղալիքներն են։ Դուք այ դուք եք այդպես դրոցի, նո, տտտտ բնորեն էր, իրենց մոտ պատմեմ մի աշխատակից կար, հա, ուսուցիչ, ով ասում է, անընդհատ գովում էր իրեն, ասում էր, ես անգերազանցելի եմ խոհանոցում մոտ, չտեսնված եւ անկրկնելի, որ գնացինք հյուր։ Հա, մարդ ասում է, սոված մնացինք, բան չէր պատրաստ։ Հիմա ես ինչ եմ ուզում ասեմ, ի սկզբանե Փիկին Մանուկյան ասեց, ես այնքան էլ համերաշխ չեմ խոհանոցի հետ, տեսեք, բայց բայց խաստորեն ստացվեց, ապացուցեց։ Բայց դեռ չես ամփոփել։ Այսինքն էստեղ չէ, դե արդեն երևում է ամեն ինչից եւ պրոցեսին ականատես եղա եւ առասարակ եւ տեսնում եմ, թե ինչ է ստացվել։ Բայց ճաշը շատ երկար եկեց։ Չի գովում, բայց գործով ապացուցեց։ Նախա ճաշ, ճաշ, ընթրիկ։ 1 2 3 տեսակ։ Դե հիմա եկեք հասկանանք եւս մեկ անգամ հիշեցնենք, թարմացնենք հիշողությունը, ինչ կար մեր նախաճաշի մեջ։ 3 սմբուկ, 3 ձու, կես կապ համեմ, կես գտալ պղպեղ կարմիր, կես գտալ պղպեղ սև, ահա, ընդհանուր հաշվեն երկու համեմունքները եւ աղ, եւ կես սուրճի բաժակ ձեթ։ Մենք ոչինչ բաց չտողեցինք նախաճաշի մեջ։ Ոչ, ոչ, ամենը ասացի։ Մնում է ներկայացնել լուսագրով հիմա։ Ճաշի մեջ երկար եփող, այո, շատ համեմ բույրով։ Չէ, սմբուկ։ Սմբուկ եւս 3 հատ, 3 հատ պղպեղ բուխարական, 2 հատ լոլի եւ նորից նույն քանակությամբ ձեթ եւ նույն քանակությամբ համեմունք։ Նույն այդ սուրճի։ Այո, այո, պղպեղ, կարմիր եւ սև, այո։ Հարուհ, մեկ գլուխ։ Սոխ միայն այստեղ է։ Ա, ոչ։ Եկեք սոխը ընդհանուր հաշվենք, եթե դեմ չեք։ Երկու հատ գլուխ։ Քանի՞։ 3։ 3 գլուխ։ 3 սոխ, վերջ ճաշը։ Վերջ։ Սա էլ ճաշը։ Ընթրիկը բաղկացած է կաղամբից, կես գլուխ, 2 գլուխ սող, 2 լոլիկ եւ համեմ մյուս կեսը։ Վերջ։ Վերջ։ Հացը։ Հացը։ Ես կատեգորիկ հաց չեմ օգտագործում։ Ինչ մի տեսակ է, ոչ մի տեսակ։ Բաց։ Ոչ մի բան, հաց ընդհանրապես չեք ուտում, դուք պետք է Եվրոպայում ապրեք։ Որտեղ է ձեր այդ գենետիկա, մաթեմատիկա։ Պետք է Եվրոպայում ապրեք։ Բայց դժվար չէ, թե արդեն։ Չէ, գիտեք, հացը իմ օրգանիզմը չի ընդունում։ Որպես այդպեսին, ոչ թե ես դա անում եմ ինչ որ նպատակով, ես այդ խնդիրը չունեմ, բնավ։ Ուղղակի իմ օրգանիզմը հաճի։ Լավ, իսկ որևից է հյութ, ջուր, ինչ որ մի մարդ ունի օրգանիզմ։ Ահա, մարդը ջուր է, չէ, ես սիրում եմ բջնի։ Բջնի։ Երբեմն խմում եմ։ Կարող է ինչ որ մի բան գումարենք, այնուամենայնիվ օրվա ընթացքում գումարենք, խնդիր չի, բջնի գումարեք մեկ հատ։ Մեկ շիշ։ Ահա։ Գազավորված ընկեր։ Անպայման, այո։ Եվ մնաց ներկայացնենք ընթրիկը հիմա լուսագրով։ Տիվը հրապարակելուց առաջ միանգամից պետք է հեռացնել սեղանից մեր ապակե տաղանդը։ Այն ես պետք։ Ահա թե ինչ են անում հոգեբանները, լավ մասնագետները։ Հաց օրգանիզմը չընդունի հոգեբանները։ Ահա տիվը սելեգուստատորը 1960 դրամ։ Այ քեզ էկոնոմիա։ Այ քեզ բյուջետային։ Եվ արդյունքում արդյունքում ունենակ, այո, առողջ ծննդակար, գեղեցիկ կազմված
Իհարկե սա գովաստ չի, սա իրականությունը, տեսեք, փորձեք ինքներդ համոզվեք։ Ընդ որում ես ասեմ, այս հատ ճապաբաժինները որ կարծանում դեռ կա եւ ոչ մեկ հոգու համար է, կամ երկու, երեք հոգի։ Այո, այո, նաեւ նաեւ մարդիկ ովքեր անպայման պարտադիր օգտագործում են, հաց կարող են այնտեղ նաեւ ներառել մի մեծ, այսպես բուխանկա, կամ երկու բուխանկա, յագաչի գումարը կրկին դրանից շատ չի ավելանում։ Եվ ես հավելեմ, որ երեք ուտեստնել շատ հագեցնող է։ Ցնդավոր։ Այո։ Գեծեր հոգեբան դասախոս Արմինե Մանուկյանը։ Երջանիկ են ձեր ուսանողները, նաև կարծում եմ բարելավված մեր ուսանողները։ Եվ հարևանները, որովհետև գալուց հանդիպեցինք մի հարևանում, հենց իմացավ, ասեց, իվա, ես դուք եք ուր եք գնում։ Ասենք Արմին Մանուկյանին եք նկարում, ոնց արձագանք։ Հրաշք։ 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 Այսպեսի հրաշք։ Այո, այսպեսի։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Հաջողություններ ձեզ։ Եվ շատ կուզեի, որ մի օր դուք հյուր գայիք ոչ թե բյուջետային սնունդ ուտելու, այլ կարգին, նորմալ, հայկական, համեղ, յուղոտ, մսոտ, այս ծրարում լիներ ասենք ինչ կա, 30,000 դրամ, մոտավորապես, 300,000 դրամ, 30-ը ինձ լրիվ կբավարարեր, ուծե և կգա այդ օրը, համեցեք, սիրով ձեզ համար հոգեբանի խոհանոցից, ուծե հաջորդ կիրակի հանդիպենք հենց ձեր խոհանոցում։ Կհանդիպենք անպայման և հիշեք, որ բոլորս մի տնից չենք, հեորենք։